Ողջույն բոլորին։ Այսօր միասին կգործենք այս նախշը, որը կոչվում է երևի ալիքներ։ Նախշը գործել եմ 4 համարի շուղով։ Սա ետևամասը։ Նախշը բաղկացած է 8 հողակից, գումարած 2 սիմետրիայի համար եւ անկյունների համար եւս գումարած 2։ Իսկ բաղկացած է 16 շարքից։ Այսպես ավելի մոտ։ Այս նախշով կարող եք գործել մանկական ժակետ, ձեզ համար ժակետներ, ժիլետներ, նաև ծածկոց։ Ահա, հիմա ես այստեղ հավաքել եմ 16 օղակ, գումարած 2 սիմետրիայի համար եւ անկյունների։ Առաջին շարքը գործում ենք 2 թարս, թելենք վերցնում 2 ուղիղ, 2-ը միասին դեպի ձախ, այսինքն պետք է մենք մեջից գործենք, և 2 ուղիղ, 1, 2. Կրկին 2 թարս, թելենք վերցնում 2 ուղիղ, 2-ը միասին դեպի ձախ, դրա համար տեղափոխում ենք 2 ուղիղ և վերջում մեր սիմետրիայի 2 թարսը, ինչպես միշտ վերջին թարս։ Երկրորդ շարք, առաջինը հանում ենք, գործում ենք 2 ուղիղ, 6 թարս, և բոլոր թարս 30-ում գործելու ենք այդպես 2 ուղիղ, 6 թարս։ Եվ վերջում 2 ուղիղ։ Գործում ենք 3-րդ շարք, առաջինը հանում ենք, 2 թարս, 1 ուղիղ, թելենք վերցնում, 2 ուղիղ, 2-ը միասին դեպի ձախ, 1 ուղիղ, կրկին 2 թարս, 1 ուղիղ, թելենք վերցնում, 2 ուղիղ և 2-ը միասին դեպի ձախ, 1 ուղիղ և վերջում 2 թարս, և վերջին ինչպես միշտ թարս։ Կրկին թարս 30-ում գործում ենք 2 ուղիղ, 6 թարս, 2 ուղիղ, 6 թարս։ Ահա, գործում ենք արդեն 4-րդ շարքը, 5-րդ շարքը, առաջինը հանում ենք, կրկին 2 թարս, 2 ուղիղ, թելենք վերցնում, 2 ուղիղ և 2-ը միասին դեպի ձախ, կրկին 2 թարս, 2 ուղիղ, թելենք վերցնում, 2 ուղիղ և 2-ը միասին դեպի ձախ, վերջում 2 թարս և վերջին ենք ինչպես միշտ թարս։ Այս թարսերը 2, մենք մշտապես գործում ենք թարս, դրանք փոփոխության չեն ենթարկվում։ Թարս 30-ը կրկին գործում ենք 2 ուղիղ, 6 թարս։
Aha. Գործում ենք 7-րդ շարք։ 7-ը եւ 8-րդ շարքերը գործում ենք ինչպես որ կա։ 2 թարս, 6 ուղիղ։ 2, 3, 4, 5 եւ 6. 2 թարս, 6 ուղիղ։ Եվ 2 թարս։ Վերջինը ինչպես միշտ թարս։ Իհարկե թարս երեսը գործում ենք այնպես ինչպես որ կա 2 թարս 6, 2 ուղիղ 6 թարս։ Գործում ենք 9-րդ շարքը։ Հիմա արդեն ալիքը դեպի պետք է տեղը փոխենք այս մյուս կողմ։ Դրա համար գործում ենք 9-րդ շարքը։ Առաջինը հանում ենք։ Գործում ենք 2 թարս, 2 ուղիղ, 2-ը միասին դեպի աջ, 2 ուղիղ և 1 թել։ Կրկին 2 թարս, 2 ուղիղ, 2-ը տեղափոխում ենք, գործում ենք միասին ուղիղ դեպի աջ, 2 ուղիղ թել եւ 2 վերջինը թարս։ Եվ թարս երեսը, ինչպես միշտ, գործում ենք 2 ուղիղ 6 թարս։ Ահա, արդեն իրանք շեղվում են։ Գործում ենք 11-րդ շարքը։ 2 թարս, 1 ուղիղ, 2-ը միասին դեպի աջ, 2 ուղիղ թել, 1 ուղիղ։ Կրկին 2 թարս, 1 ուղիղ, 2-ը տեղափոխում ենք դիրքերը եւ միասին ուղիղ դեպի աջ, 2 ուղիղ թել եւ 1 ուղիղ։ Վերջինը 2-ը թարս եւ արդեն վերջինը ինչպես միշտ թարս։ Թարս երեսը գործում ենք ինչպես կա։ Գործում ենք 13-րդ շարքը։ Առաջինը հանում ենք։ 2 թարս, 2-ը միասին դիրքերը փոխում ենք, 2-ը միասին դեպի աջ, 2 ուղիղ թել եւ 2 ուղիղ։ Կրկին 2 թարս, 2-ը միասին դեպի աջ, 2 ուղիղ թել ենք վերցնում, 2 ուղիղ եւ 2 թարս։ Վերջինը ինչպես միշտ թարս։ Թարս երեսը գործում ենք ինչպես որ կա։ Գործում ենք 15-րդ շարքը, նախավերջին, եւ գործում ենք 2 թարս, 6 ուղիղ։ Եվ հետևամասը կրկին։ Գործում ենք այնպես, ինչպես որ կա։
Այսքանով ավարտվում է մեր նախշը եւ արդեն հաջորդ 17-րդ շարքից պետք է գործեք առաջինից սկսված։ Ահա, այսքանը։ Մինչ նոր տեսանյութ։ Պակա։